Ստերնյուսը գրում է. Դերասանուհի Մարին Կախաչատրյան այս օրերին շատ հայտնիների նման գտնվում է Եգիպտոսում։ Դերասանուհին չի խախտում իր ակտիվությունն ու անընդմեջ մեջ հրապարակումներ է անում, որտեղ երևում է, թե նա ինչ է ուտում, ինչպես է վայելում հանգիստը։ Մարինկան, սակայն, հասցրել է գիրանալ, որը նկատելի է նրա տեսանյութերից։ Մարինկա ջան, չես կարծում, որ այնքան ես գիրացել, որ այս տեսակ տեսանյութերով և հրապարակումներով միայն ընդգծում ես ավելորդ քաշդ ու գիրությունդ։ Նշենք, որ դերասանուհի անձնական հետ կապված խոսակցությունները միշտ են եղել, նրան սիրավեպ են վերագրում այս կամ այն հայտնի դեմքի հետ։ Նշենք նաև, որ արդեն տևական ժամանակ է հեռուստադիտողը Մարինկա Խաչատրյանին և Դավիթ Աֆրիկյանին տեսնում է էկրաներին որպես զույգ, և ինչպես ակտուալ է սերիալային զույգերին սիրավեպ է վերաբերվում նաև իրական կյանքում։ Սա մեղմասած շահեկան է սերիալի համար, ու հա այս դեպքում նույնն է։ Մարինկան ու Դավիթը պարբերաբար համատեղ հրապարակումներ են անում ու բավական սիրառատ։